Պատերազմը սկսվել է Նիկոլ Փաշինյանի վարած սխալ քաղաքականության հետևանքով։ Ստեղծվել է փակուղային իրավիճակ, որի այլ ընտրանքը պատերազմն էր։ Նման տեսակետ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանն է հայտնել։ Իսկ այ վառ Ռուսաստանի հետ Հայաստանի հարաբերությունները բարվոք էին, Բալասանյանն այդպես չի կարծում։ Ըստ նրա, մենք պետք է ճկուն քաղաքականություն վարեինք ոչ միայն Ռուսաստանի, այլև Իրանի հետ։ Անհրաժեշտ էր, որպեսզի Արցախի հանրապետությունը իր սեփական քաղաքականությունը վարեր, իհարկե համագործակցելով, համաձայնեցնելով Հայաստանի Հանրապետության քաղաքական և ռազմական վերնախավի հետ, ցավոք մենք չկարողացանք դա անել և 2020 թվականի ընտրություններից հետո Ղարաբաղի սուբյեկտայնության խնդիրը, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքական և ռազմական իշխանությունը ամեն ինչ պետք է անել, որպեսզի Արցախի Հանրապետության ինքը որպես սուբյեկտ կայանար։ Բաքվի հայտարարությունը, թե Ղարաբաղն Ադրբեջանի տարածք է, իրականությունից շատ հեռու է, ասում է Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարը, և վստահեցնում, լինելու է Արցախի սահմանների պատերազմի ընթացքում կորցրած տարածքների վերադարձ ու կարգավիճակի ճշտում։ Ուզում եմ մեր ժողովրդին ոչ թե հույս տալ, այլ վստահեցնել, որ մենք այդ աշխատանքները տանելու ենք։ Իհարկե, պատերազմական գործողությունների ժամանակ լինում են հաղթանակներ և պարտություններ։ Մենք չենք պարտվել, կարող եմ ասել, մենք չենք պարտվել։ Քիչ առաջ էս կրկնությունը 91-93 թվականը ավելի ծանր վիճակում էր եղել Արցախի Հանրապետություն, թե տարածքը, թե ժողովուրդը։ Թեև Վիտալի Բալասանյանը փակագծեր բացել չի ցանկանում, բայց նշում է, ականատես կլինենք, թե շատ կարճ ժամանակահատվածում ինչ վիճակի մեջ է հայտնվելու Ադրբեջանը։ Մենք 91-94-ի մայիսյան համաձայնագրից հետո երբևից է մատ թափ չենք տվել Ադրբեջանի ժողովրդի վրա, բայց երբ որ երկրի առաջին դեմքը մատ է թափ տալիս, դա շատ վտանգավոր է, նախ իր համար, իր իշխանության համար, իր ժողովրդի համար։ Հիմա կապրենք, կտեսնենք, Ադրբեջանի Հանրապետությունը շատ կարճ ժամանակում ինչ իրավիճակի մեջ է հայտնվելու։ Մենք կողքից Ղարաբաղերեն ասած թամաշական ենք։ Մոտ ապագայում կստեղծվի սահմանապահ զորքեր, կանոնավար զինված ուժեր, որոնք կենթարկվեն անվտանգության խորհրդին։ Բացի այդ, ըստ Վիտալի Բալասանյանի, Արցախում կգործեն նաև ոստիկանություն և ազգային անվտանգության ծառայություն, և հենց ԱԱԾ-ին կվստահվի հակաբեկչական գործառույթները։ Անվտանգության խորհրդի առաջիկա որոշումներից մեկը վերաբերելու է նաև Facebook-ին։ Հորդորում եմ, պահանջում եմ, խնդրում եմ աշխատանքային ժամերին հետևելու ենք բոլորին, բոլոր պետական պաշտոնյաները, նրանք, ովքեր կհայտնին սոցցանցերում աշխատանքային ժամերին, համոզված եք, որ նրանք րոպե առաջ ուղարկելու ենք տուն։ Այ հիմա ասում զգուշացնում բոլորին, Սաց Հանրապետության նախագահ Facebook-յան էջերը բոլորը փակվելու են։ Բալասանյանի խոսքով ստեղծվելու է նաև հանձնաժողով, որտեղ մշակելու են արտաքին քարոշչական սպառնալիքներին դիմակայելու ծրագիրը և ներքին լրատվական քաղաքականությունը։ Ալինա Սիմոնյան, Երկիրն Այսօր։